Լորում ասպետ Արթուրն Ալբանդյանն աշխատանքային խորհրդակցությանը ներկայացավ կառավարությունից բերված բազմաթիվ փաստաթղթերով։ Մարսպետը նախ մանրամասն անդրադարձավ վարչապետի մոտ Վանաձոր քաղաքի զարգացմանը նվիրված քննարկմանը։ Շուրջ 50-ից 60%-ով 2018-ի գարնանից կունենանք իտալացի և մոսկվացի առաջատար մասնագետների կողմից մշակված քաղաքի զարգացման ներդրումների համար լիարժեք պատրաստ նախագիծ։ Ալբանդյանը հատկապես քաղաքաշինության և թիմ հարցերով վարչությունների ղեկավարներին հանձնարարեց լինել հետևողական Վանաձորի և Արհասարակ մարզի մյուս համայնքների կառուցապատման աշխատանքներում կոմունիկացիոն ենթակառուցվածքներին ամենօրյա ուշադրություն դարձնելու հարցում։ Հետո կետ առ կետ ներկայացրեց քաղաքի զարգացման տեսլականները քննարկման դաշտից ելնելով։ Մարզի ղեկավարը կարևորեց մարզի համայնքներում զբոսաշրջիկների և ներդրողների համար գրավիչ դարձնելու տարբերակը, սեփական հնարավորությունները, այցեքարտերը ներկայացնելու ուղղությունները, նաև այդ ամենն առաջիկա աշխատանքներում ներկայացնելու մոտեցումը։ Քաղաքի 50-60%-ով ամբողջությամբ ավարտված ունի, սա շատ կարևոր է դրանով, և հանրապետությունում չկա։ Հիմա այս մեծ փաթեթը այդ կառավարության փաթեթը, մենակ մի փողոցի զոնին կարած, մենակ մի փողոցի։ Հիմա դուք պատկերացրեք Վանաձորը, եթե մենք ամբողջությամբ ունենանք, մի քանի նմանատիպ մենք փաստաթղթերի պատկաներ ենք ունենալու, որ ամբողջությամբ ավարտենք։ Դրա համար ես պետք է խնդրեմ, որ անպայման նայեք, քանի որ քաղաքապետանի հետ մենք էլ պետք է աշխատենք։ Քաղաքաշինության մասը չի կարա քաղաքապետանը ամբողջությամբ մեր դերը վերցնի իր վրա, և մենք պետք է պարտադիր ուղղություններ ցույց տանք, թե որ հատվածում ինչ ենք անում։ Վանաձորում մեր խնդիրը միակ ենթակառուցվածքների հետ մեկտեղ պետք է ունենանք ջրահեռացում, որը ամենակարևոր խնդիրն է, և այսօր բոլորս էլ լավ գիտացում ենք, որ Վանաձորը քաղաքը, որպես մարզպետություն, որպես հսկա քաղաք, ջրահեռացման համակարգ ընդհանրապես չունի, և ճանապարհների որակի վրա ինքը ահավոր ազդում է։ Ինչքան էլ որ մենք ասֆալտապատ ենք, եթե չկա նորմալ ջրահեռացում, այս պարագայում չի ստացվի, և մենք խնդրել ենք նոր գործընկերներին, որ անպայման ցանկացած ենթակառուցվածքի վրա գումար դնելուց առաջ անպայման նախագծում տեղ գտնի այդ հատվածի ջրահեռացումը, թե ուր է գնալու, ոնց է գնալու։ Անցած շաբաթվա հանձնարարականների կատարման առաջիկա շաբաթվա աշխատանքների մասին էլ զեկուցեց մարզպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանը, ով առանձնացնելով հատկապես խոշոր և խոշորացված համայնքներում սոցիալական աշխատող ինստիտուտի կայացումը, նշեց, որ երեխաների կարիքների գնահատման ուղղված ձեռնարկումները օրակարգային են եղել։ Սարգսյանը զեկուցեց մարզպետի բոլոր հանձնարարականները կատարվել են ժամանակին 2017-2018 թվականների ուսումնական տարվա առաջին կիսամյակի ամփոփման ու ձմեռային արձակուրդների նախապատրաստության զեկույցն է մարզպետանի կրթության բաժնի պետ Գարիկ Տոնոյանինն է։ Մենք տեղեկացնել ուսումնական տարվա առաջին կիսամյակի ամփոփման մատեկները 25-ից մինչև հունվարի 7-ը ներառյալ ձմեռային արձակուրդներն է, երրորդից 12-րդ դասընթացների համար, երկրորդ և առաջին դասընթացները երկու շաբաթ ավելի ձմեռային արձակուրդներ կգտնեն։ Մարզպետը կրթության բաժնի պետին հանձնարարեց առանձնակի ուշադրություն դարձնել ուսման մեջ հաջողություններ գրանցած աշակերտներին ու նրանց ուսուցիչներին մարզպետանի կողմից խրախուսման համար։ Ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրայր Պապոյանն անդրադարձավ համայնքներում սեփական եկամուտների հավաքագրմանը։ Դեկտեմբեր ամսվա առաջադրանքը առայժմ կատարված է ընդամենը շուրջ 31%-ով, և աշխատանք պետք է կատարվի համայնքների ղեկավարների հետ մնացած կարճ ժամանակահատվածում ցուցանիշների բացը լրացնելու համար։ Մեզ անհրաժեշտ է մնացած աշխատանքային օրերի ընթացքում հավաքագրել սեփական եկամուտների մասով 245 միլիոն դրամ, հողի հարկի մասով 53 միլիոն դրամ, կույք հարկի մասով 69 միլիոն դրամ, տեղական տուրքի մասով 12 միլիոն և բարձակալության մասով 30 միլիոն։ Մարզպետ Արթուրն Ալբանդյանը փող մարզպետներին հանձնարարեց հերացող համայնքների ղեկավարների հետ լուրջ աշխատանք տանել բացթողումները շտկելու և սեփական պարտավորությունները ժամ առաջ կատարելու համար։ Խորհրդակցության ընթացքում առանձնակի կարևոր կետով առանձնացվեց նաև համայնքներում աղբահանության գործընթացի իրավիճակը։ Այս մասով ծավալուն տեղեկատվություն ներկայացրեց քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանեզյանը։ Ջանեզյանն իրավիճակը գնահատեց անբավարար, առանձնացնելով իր դժգոհությունը կարևոր գործի նկատմամբ համայնքների ղեկավարների մեծ մասի անտարբեր վերաբերմունքը։ Բոլորը մի հատ շաբլոն նախադասություն էին սովորել, որ առնեմենք 4 աղբար կղներ։ Դրա համար ես կխնդրեմ հաջորդ տարվա ստուգմանը, մեր համապատասխան վարձությունները, նաև 17 թվականի ես բյուջեն նախատեսած, այդքան ավտոման առել են, թե չէ։
Համայնքի ղեկավարները պիտի վարձավճարներ գանձեր, ու այդ գանձը վարձավճարների հաշվին փորձեն աղբանության որակ փոխել, մացանդակ փոխել։ Եվ այս առումով շատ կարևոր է, որ մեր 2015 թվականի բյուջեի եկամուտների մասը ավելանա նաև աղբանության վարձավճարների։ Խորհրդակցությանը եղան նաև այլ զեկույցներ, խոսվեց Տաշիրի և Ստեփանավանի բժշկական կենտրոնների տնօրենների մրցույթների արդյունքներից, նաև մարզում գյուղատնտեսական աշխատանքների կատարման ընթացքից։ Եղան նաև այլ զեկույց, մարզպետն էլ տվեց այլ հանձնարականներ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։